et kam որ ասում ենք պիտի պարկես, պիտի վիահատվես, պիտի փուշվես, չէր լսում, ես է հիրոս, հա, պարտադիր պիտի ծերը ծերին հասցնելով բերեն կյանքըդ պրկեն, հա։ Սա կողքիս չէիր, դրա հավար են ուղատացա։ Ոխ, ես քո այս տաքարյուն բնավորության համար մեռնում եմ, ես քո այս հայացքից հալչում եմ։ Այ, մի պարկի որ ես աղջի, վատեպ, վատեպ, յուրիկ դեր եկել բոտս, դրա համար են վատացա։ Ինչի, ինչի էր եկել, այդ ինչ հասել, որ վատացել ես։ Ուզում էր ինձ սպանդեր, որ էլ հակը։ Ինչը հակը։ Այ, որ աղջի, որ Որմե։ Դվանց ինչը լոնս չիչը, հա, դի հորդեն ուղարկես տաղումատ, որ նոր հանգստանան։ Վարժուշ, այս աղջի սիրտս փոխել են, թե իմ դեմ դզել պչել։ Չեմ մանում, ցավը տանեմ, գնամ հարցնեմ կամ ասեմ։ Երբ եմ դուրս գալու այստեղից, ինձ հայա պետք իմանալ։ Ինձ էլ է այդ պետք, ցավը տանեմ, ինձ էլ, չես պատկերացնի, ոնց հա տեղը տերևում, ջանոլիկ ջան։ Oh.